Հեղաշրջում արեց Վազգեն Սարգսյանը, ես պետք է չտարբերեմ Վազգեն Սարգսյանը հոգին լուսավորի, բայց ինքը շատ վատ բան արի Հայաստանի նկատմամբ։ Ուժային համակարգի ինչ գործ ունի, կանգնի քաղաքական ղեկավարությանը ասի սխալ եք, ով ա նա։ Բայց նրան ինչ արեցին, քաղաքական ուժերը պաշտպանեցին, երկրում եղավ հեղաշրջում։ Վազգեն Սարգսյանի օրոքել եմ, շփվել եմ Վազգեն Սարգսյանի հետ, բոլորի հետ, Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան, բոլորի հետ շփվել եմ։ Շատ վատ համակարգ են ստեղծել, ստրկացրել էին հասարակությանը։ Ինչ վերաբերում է Վազգեն Սարգսյանին, նախ թողոշ մեկ իրացիտներին չտեսնեի, Վազգենի Ինչ խոսան ինքը